Միայն այս տարվա հունիսի վերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմել է 8 միլիարդ 869 միլիոն դոլար։ Տարվա 6 ամիսների ընթացքում այն աճել է մոտ 901 միլիոն դոլարով կամ 11.3%-ով։ Հայաստանի պետական պարտքի մեծ մասը արտաքին պարտքն է, որը հունիսի վերջի դրությամբ կազմել է մոտ 6 միլիարդ 678 միլիոն դոլար, ես տարում աճելով 618 միլիոն դոլարով կամ 10.2%-ով։ Այս աճը մեծ մասամբ պայմանավորված է այս տարվա հունվարին ներգրաված 750 միլիոն դոլար պարտքով։ Հունվարի 26-ին Հայաստանի կառավարությունը կապիտալի միջազգային շուկայում տեղաբաշխել է 750 միլիոն դոլար ծավալով 10 տարի մարման ժամկետով և 3.85% եկամտաբերությամբ եվրոպարտատոմսեր։ Իսկ ավելի պարզ ասած, 10 տարով 750 միլիոն դոլարի պարտք է վերցրել արտաքին աշխարհից։ 2021 թվականի հունիսի վերջի դրությամբ Հայաստանի ներքին պարտքը կազմել է 2 միլիարդ 191 միլիոն դոլար, 6 ամսում այն աճել է 282 միլիոն դոլարով կամ 14.8%-ով։ Հայաստանի խոշորագույն վարկատուն կամ պարզապես պարտադերը Համաշխարհային բանկն է։ Խոշոր վարկատուններ են նաև Ասիական զարգացման բանկն ու Արժույթի միջազգային հիմնադրամը, իսկ օտարերկրյա պետությունների շարքում խոշոր վարկատուններն են Ռուսաստանը, Գերմանիան, Ճապոնիան և Ֆրանսիան։